Բարև ձեզ ժողովուրդ ջան, մենք այսօր սկսում ենք խաղալ նոր խաղ, Fortune Mile խաղը, այս խաղը շատ վատ գրաֆիկայով խաղ է ինչ որտեղ, բայց շատ հետաքրքիր խաղ է։ Զանգ եկավ սրան։ Всё, հենա, ցույց է տալի կարանք արդեն փախնենք։ Всё, փախնում ենք միանգամից, давайте, ուր ենք հայտնվելու հիմա։ Եվ արա լավ էլի։ Էս շառերին պիտի խփենք հիմա։ Էս ինչ կրես ա։ Հորա մի միլիոն ոսկի ա ուզում, որ թողենք անցնի ժողովուրդ։ Դե ինչ, պիտի խփենք։ Սենց ժողովուրդ, եթե սենց, ինչքան գիտեմ, այս խաղի մեջ սենց կրեսի նման մի միլիոն ուզող մի քանի բաներ կա, կենդանիներ, այնտեղ այծ ա, չգիտեմ, կով ա, ոչխար ա, չգիտեմ, գորդ, բան։ Դրանք ժողովուրդ, ամեն սերիայում ժողովուրդ ջան, մի level կանցնենք։ Ստեղ shop ունենք բաները ուժեղացնելու համար, ես ինչքան հասկացա, ոսկիներով կարանք ուժեղացնենք, հենա։ Միանգամից արդեն սկսում ենք խփել։ Ինչքան մեջտեղ ես խփում, ճիշտ հասկացա, եթե ինչքան մեջտեղ ես խփում, այդքան ավելի շատ ա փող տալիս ժողովուրդ։ Հենց, եկեք մի հատ մեծացնենք այս բանը։ Շառը, այսի, մեր խփելու տեղը, որ կարմիրին ավելի հեշտ կպնենք ու կանաչին։ Համ էլ ավելի շատ ա փող տալի։ Դե, օրինակ, կանաչից 5 կոպեկ տալիս ա, և առաջի անգամ մեջտեղ խփեցինք, ժողովուրդ, 7 ոսկի տալիս ա մեջտեղը, շատ լավ ա։ Նայեք, սա համարյա կանաչի վրա եմ խփում ու մեջտեղ։ Всё, ժողովուրդ ջան, եկեք մի երկու հատ ուլուչենի անենք, հեսա, կեսը ուժեղացնենք, թող լավ փող տա։ Всё, էլի խփում ենք այսենց, փող ենք հավաքում, 23 ոսկի ա, նայեք, տալի մենակ բանից։ 15 մենակ են, բանա, կարիճնևի իսկ 34 մենակ տալիս ա, նայեք, կարմիրին խփելուց, նայեք, 34։ Լավ, առաջ ենք, եթե մենք արդեն 225 փող ենք հավաքել։ Всё, եկեք էլի ուլուչեն անենք, եկեք 1000 մի հատ բան ավելացնենք։ Խփելու տեղ ավելացնենք։ Նայեք, հենա մանուշակագույն։ Էդի ավելի շատ է փող տալու։ Նայեք, մենակ կանաչը արդեն 88 ոսկի փող ա տալի ժողովուրդ։ Բոմբա։ Կարմիրնի արդեն նայեք, 132, ես պատկերացնում եմ, թե հիմա մանուշակագույնն է խփենք, ինչքան կտա։ Մի 200 հաստատ կտա, էդի արդեն բոմբա։ Նայեք, կարմիր 132 էլի փող։ Ու մանուշակագույն նայեք, ստե 198, հենա 200 տվեց էլի։ Եկեք էլի ուլուչենի անենք, այսպես դրոձիկները ուժեղացնենք, նայեք, արդեն երկու-երկու դրոձիկ եմ գցելու, էլի մեջտեղ խփեցինք, շատ լավ ա։ Նայեք, արդեն երկու-երկու սա խփում, էդի արդեն շատ լավ ա։ Միանգամից 2 ոսկի տալիս է, նայեք ստելը։ Դզզեց, նայեք ինչ կայֆոտ ա ժողովուրդ։ 132, 132, եկեք էլի բան ուժեղացնենք շոպում։ Ուժեղացնենք, թող շատ փող տա, այն 1600% ավելի շատ ա փող տալի։ Երկու-երկու դրոցիկներով խփում ենք։ Սենց կարմիրների վրա երկուստե գնաց։ Նայեք, մենակ արդեն կանաչից, յոր, տենց մեկ արդեն մենակ կանաչից, հենա, նայեք, կանաչ 152 դոլար, 152 ոսկի փող ա տալի արդեն։ Մանուշակագույնը 350 քանիս է։ Մի հատ ուլուչենի անենք։ Եկեք թազա շառ ավելացնենք, կանաչ նայեք էլի։ Ու էս ինչ մուկ էր, սրան վերցրինք։ Հենա, սրանք էլ ուժեղացնում ենք։ Հա, էսի մեր հետ կրակելու ա, օքեյ, հասկացա։ Նայեք, էսի մեր հետ կրակելու ա։ Դուզս լավ է կրակում ա։ Էսի մեզ օգուտ կտա եկա ժողովուրդ։ Նեն արդեն 1000 հավաքեցինք, նայեք ստե։ Արա կապուտին խփեցի 513 տվեց ժողովուրդ։ Բոմբա ուղղակի։ Դավայ, այսպես խփում ենք, լավ փող ենք հավաքում, նայեք, հեն արդեն 4000 ունենք։ Ուլուչենի անենք մի հատ։ Ինչը կարանք ուժեղացնենք, ինչի փող երիքում ա, մի քիչ շառերս մեծացնենք, որ արդեն լիքը փող տա, նայեք, կապուտ ու կապուտը 513 ոսկի փող ա տալի։ Այսպես արագ-արագ խփենք, թող ինքը բան լինի։ Լավ փող ա հավաքում, նայեք, հեն արդեն Սաղ փողերը ամենը ծախսեցի, արդեն 6000 փող կա արդեն, նայեք, ժողովուրդ։ 6000 արդեն փող ունենք, էլի եկեք shop-ով улучшение անենք, եկեք էս բանին, մկան դրոցիկները ուժեղացնենք, թող ավելի արագ-արագ խփի։ Հեն ասում եմ, մի րոպեում 36 դրոցիկ է խփում այդ բանը, մեր մուկը։ Բայց լավ է խփում է, նայեք։ Մեզ լավ օգուտ է տալի, հեն արդեն նայեք։ Համարյա 5000 հավաքեցինք, ժողովուրդ, նայեք ստե։ 4500։ Ու 5500, նայեք ստե, ինչ հեշտ ենք արդեն փողը հավաքում, հեսա արագ-արագ կհավաքենք, մի միլիոնը կտանք էս մկանը ու կանցնենք արդեն, դզե ծարա։ Հեսա ուժեղացնում ենք, улучшение ենք անում, լիքը փող ա տալի, всё։ Всё, այսպես խփում ենք, նայեք, հենա 1319 միանգամից երկու հատ դրոցիկ խփելով փող ա տալի։ 11 հազարից ավել արդեն ունենք, ժողովուրդ, 14։ Կարանք արդեն улучшение անենք։ Ինչը հնարավոր է, ժողովուրդ, ուժեղացնում, առանց կարդալու ուժեղացնում եմ, ժողովուրդ, միանգամից, որովհետև ինչը ուժեղացնում ես, մեկը էլի օգուտ է տալի։ Նայեք, էս մեր մուկը արդեն 3 հատ մենակ մեջտեղ խփեց, ժողովուրդ։ Լավ էլ փող ենք աշխատում։ Հենա, դու թափի գետնի, ես կհավաքեմ, նայեք, 22 388 դոլար փող։ Եկեք, այսպես հզորացնում ենք։ Թազա շառ եմ բացել, նայեք, ոսկե գույն ու վերջինը։ Եկեք մի հատ սենց բան անենք, ժողովուրդ, նայեք։ Ինչքան մեջտեղ խփես, այդքան X ավել ա տալու, նայեք, այն 6 բան որ գրում ա, այդ դրանք X-երով ա փողը տալի, մոտավոր 300 վայրկյան։ Նայեք, հիմա մի շառերը մեծացնում ենք, նոր ենք խփում, որ մեջտեղ օրը լավ, ուսում մի մեջտեղ խփե, ավելի ծուռ գնաց։ Խփում ենք մանուշակագույնի վրա ու մեջտեղ շատ լավ է, մեջտեղ նայեք 12 տվեց։ Всё, նայեք, 1.58, 1.58 X 300 վայրկյան տալիս է, այսինքն հիմա խփում եմ այս դրոցիկներով այս մեր բանին, ու ինքը, ժողովուրդ, տալիս է 1.58 անգամ ավելի շատ փող։ Նայեք, միանգամից 30 592 փող հավաքվեց։ Ստեղ թազա մուկ կա, եկեք սրան առնենք, նայեք ինչա որ։ Օ, ագոնի դրոցիկ է, այսինքն կարող է միամիտ մեկ-մեկ սենց մեր մոտից բան լինի։ Դե նայեք, կրակով դրոցիկ ելավ իմ մոտից։ Հենա մի հատ է, ու այդ կրակովը կպավ բանին, մեջտեղին, ժողովուրդ։ Բոմբա ուղղակի։ Սենց տեմպերը որ շարունակենք, հենա նայեք, էլի բան բացվեց, զալատի այդ դրոցիկի, հիմա էլ կարող է զալատոյի դրոցիկը արձակի, այսինքն նայեք, ոսկե գույն կարող է արձակի ու դրանից ավելի շատ փող ա տալու ինքը մեզ։ Նայեք, արդեն 46 000 դոլար փող արդեն։ Դե դոլար չէ, էլի ոսկի տենց։ Եկեք շոպում նայենք, ինչ կանենք, ուժեղացնենք մի հատ։ Էս մկան գիրքը պետք չի, սա ուժեղացնել, կարանք օրինակ այնպես անենք, որ ավելի օրոգ-օրոգ բան անել, տեսեք, հաջորդ բանը որ պիտի ուժեղացնեինք այդ մեր արագ-արագ խփելունը 80 միլիոն փող էր ուզում։ Ստեղ 5700% մեզ ավելի շատ է փող տալու։ Էլա նայեք, արդեն 165 վայրկյանից կպրծնի այդ 1.58 X-ը։ Այս որ ինչքան կարանք պիտի խփենք սենց։ Նայեք, գետնին ինչքան կա, հեսա դրանք վեգան են, նայեք, ինչքան փող ա դզում, ժողովուրդ, արդեն։ Մի 100 000 կլինի, ինձ թվում ա։ Էն են, մեր մուկն է մի ռանգով պլյուս գնաց, նայեք, 129 000 դոլար փող։ Իսկ Կրիստայը լավ է։ Չգիտեմ ինչ էր, բայց եկեք ուժեղացնենք։ Եկեք մի հատ այսպես էլի փող հավաքենք։ Շոպում եկեք մի երկու հատ բան ուժեղացնենք։ Սա այսենք ենք բանանում, ուժեղացնում, եկեք այս տարածքը մեծացրել ենք, նայեք էլի ինչքան մեծ է արդեն այն ոսկե գույնը, կարանք հանգիստ խփենք այդ ոսկե գույնին ու 100 վայրկյանից հալը պրծնում այդ 1.58 X-ը, այնպես որ կարանք հանգիստ, ժողովուրդ, հանգիստ պրոստը ուլուչենյաներ անենք ու այդ 1.58 X-ով լիքը փող աշխատենք։ Եկեք էս մեր մկան դրոցիկ խփելու բանը ուժեղացնենք, թող արագ-արագ խփի, նայեք, Րոպեում 52 հատ թռուցիկ ա խփում, արագ-արագ նայեք, արդեն խփում ա ինքը։ Մենք արդեն 3-3 թռուցիկ ենք խփում։ Չէ, տեսե, արդեն էտե улучшение արեցինք, հելա նայեք, ամեն խփածը ժողովուրդ, նայեք, մեջտեղ ա եթում։ Նայեք, արդեն 3 հատ տենց մեջտեղ խփեցի, նայեք։ Էս մեր մուկտի ահավոր ձևի ուժեղ ա ու արդեն համերեսեղ մեջտեղ ա խփում։ Եկեք էլ այդ ռեժիմը անենք, թո X-երով տա։ Մեջտեղ շատ լավ ա։ Մի հատ է մեջտեղ շատ լավ ա։ Էսի կապույտ, մի հատ է կապույտ, էլի կապույտ, էս անգամ վերևի կապույտներ, էլի մեջտեղ շատ լավ ա, էս անգամ է կապույտ, ու վերջինը մանուշկագույն, 1.80x ա տալու, շատ լավ ա, 300 վայրկյան, 118 հազար է արդեն ունենք ժողովուրդ։ 609 հազար փող ունենք ժողովուրդ արդեն, ոսկի, նայեք ստե, улучшение անենք ու վերջի բանը պահերն է ժողովուրդ, նայեք, սա անցնում ենք էս մկանը, նայեք։ Հիմա մտնում ենք էլի улучшение անենք, 665 հազար հավաքեցի, էս այդ 1000 տարածք ենք ավելացնում, ավելի շուտ ոչ թե տարածք, այլ մեծացնում ենք ու նայեք ստե, էս ինչքան փող ա հավաքվում շատ արագ։ 1.80x տե հələ որ չի վերջացել։ Всё, ժողովուրդ, 1 միլիոնը հավաքեցինք ֆանտաստիկ արագությամբ ուղղակի։ Ու всё։ Էսը 25 հազարով պետք է ուժեղացնենք, հա, որ թող անցնենք։ Всё, էսը ուժեղացրինք, 2, 3, 3 level даже ուժեղացրինք։ Всё, ժողովուրդ, թողում եմ մեզ անցնի։ Իսկ թե ինչ ա սպասում հաջորդ տեղում մեզ, դուք այդ ամեն ինչը կտեսնեք հաջորդ սերիայում։ Դրա համար անպայման ինչեք լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, որ շուտ հասնենք 50 բաժանորդի, սեղմեք զանգակի, որ բաց թողնեք հետագա սերիաները, իսկ այսօր այսքանը, դա մնացեք կհանդիպենք հաջորդ սերիայում։